Քերի Լավրով հերթական այս անգամ 4 ժամանոց բանակցություններն ավարտվեցին Ուկրաինայի ճգնաժամի հարցում որոշակի համաձայնությամբ։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Ջոն Քերին հանդիպումից հետո հայտարարել է, թե Լավրովի հետ ունեցած բավական անկեղծ բանակցությունների ժամանակ ինքը Ռուսաստանի քայլերը որակել է անօրինական, ընդգծելով, որ Ռուսաստանը գտնվում է պատմության սխալ կողմում։ Այդուհանդերձ, Քերիի խոսքերով, Ռուսաստանի արտաքին գերատեսչության ղեկավարը ցանկություն է հայտնել աջակցություն ցուցաբերել Ուկրաինայի այս դժվարին անցումային փուլում։ Քերին հայտարարել է նաև, որ առանց ուկրաինացիների մասնակցության Ուկրաինայի հարցում որևէ որոշում չպետք է կայացվի։ The United States is consulting with Ukraine at every step of this process. Միացյալ Նահանգները Ուկրաինայի հետ այս գործընթացի ամեն քայլափոխի խորհրդակցություններ է անցկացնում, և մենք առաջընթաց չենք արձանագրի, քանի դեռ սեղանի շուրջ բացակայում է Ուկրաինայի օրինական իշխանությունը։ Այս սկզբունքը պարզ է, չկա Ուկրաինայի մասին որոշում առանց Ուկրաինայի մասնակցության։ No decisions about Ukraine without Ukraine. Քերին իր խոսքում շեշտել է, որ Վաշինգտոնը լրջորեն մտահոգված է Ուկրաինայի արևելյան սահմանին ռուսական զինված ուժերի ներկայությամբ։ Այսօր երեկոյան Ռուսաստանի արտգործնախարարի հետ խոսել եմ ռուսական զինված ուժերի մասով մեր խորը մտահոգության մասին։ Կարծում ենք, որ այդ ուժերն Ուկրաինայում վախի մթնոլորտ են ստեղծում։ Փարիզում տեղի ունեցած այս հանդիպման ընթացքում Ուկրաինայից ռուսական զինված ուժերի դուրսբերման մասին պայմանավորվածություն այդպես էլ ձեռք չբերվեց, ինչը փորձագետներին թույլ է տալիս այս հանդիպումը ևս համարել անարդյունավետ։ Վերադառնալով հանդիպման ընթացքում հնչած առաջարկներին, Լավրովը հայտարարել է, թե Ուկրաինան չի կարող գործել որպես միասնական պետություն, այլ փոխարենը կարող է լինել ազատ դաշնային պետություն, որի մարզերը հնարավորություն կունենան ընտրել իրենց սեփական տնտեսական մոդելը, լեզուն և կրոնը։ Մենք պայմանավորվել ենք աշխատել Ուկրաինայի կառավարության և ժողովրդի հետ առավել ընդարձակ իմաստով, որպեսզի հասնենք խաղաղության իրականացման այնպիսի գերակա խնդիրների հարցում, ինչպիսիք են ազգային փոքրամասնությունների և լեզվական իրավունքների, անկանոն ուժերի և սադրիչների զինաթափման հասնելու և ընդգրկուն սահմանադրական բարեփոխումների ու ազատ արդար ընտրությունների անցկացման միջազգային դիտորդների ներկայությամբ։ Փարիզում անցած կիրակի ուշ երեկոյան տեղի ունեցած այս 4 ժամանոց հանդիպումը, հիշեցնեմ, առաջինն էր այն բանից հետո, երբ Միացյալ Նահանգներն ու Եվրամիությունը պատժամիջոցներ կիրառեցին Ռուսաստանի նկատմամբ։ Արևմտյան երկրների ղեկավարները շարունակում են զգուշացնել, որ Ռուսաստանի դեմ ուղված պատժամիջոցների հաջորդ փուլը, որն անմիջականորեն կվերաբերի այդ երկրի տնտեսության գերակա ուղություններին, ներառյալ գազի և նավթային արդյունաբերությանը, կարող են կյանքի կոչվել, եթե Ռուսաստանը շարունակի ապակայունացումն Ուկրաինայում։